Energetic and Kahutsan Hantida, Karakakan was gained and Kahutsan Hantida, Polofetev Energetican, Tantesutan Sirtne, Isk Zargatas Tantesutuna, Hirkri Archentasi Sharjic Uja, Ashari Gerhezor Territunera, Lina Mashtab Zagre and Irakanasnum, Energetic and Kahutsuna Pahoveluna Patakov, Estayastani Hundra Petutan Karavarutan, Yev Hamasharim Banki, Hamasharim Benapa Panakan Hastatun, GEFTF Zrohinkazar Vetsaruksan Meg Dramashnori, Hayastani Verakangvo Energetica Yev Energahna Rutan Himna Drama, Expomed. Հանդեսների նախագծման կենտրոնը արդեն երկրորդ անգամ կազմակերպում են վերականգնվող էներգետիկայի շաբաթը, որն այս տարի կայացավ հոկտեմբերի 5-ից 8-ը Մոսկվայի տուն մշակութագործարարական կենտրոնում։ Միջոցառումների բացման հանդիսավոր արարողության պատիվը վերապահված էր Հայաստանի Հանրապետության էներգետիկայի նախարար Արմեն Մովսիսյանին։ Վերականգնող էներգետիկան մեր էներգետիկայի զարգացման կարևորագույն հիմնակարերից մեկն է, որտեղ դա է, որ հնարավորություն է տալիս մաքսիմալ բարձրացնել Հայաստանում էներգետիկ անվտանգության մակարդակը։ Այս առումով մենք պետք է մեր բոլոր հնարավորությունները օգտագործենք, որպեսզի մեր էներգետիկ անվտանգության մակարդակը բարձրացնենք։ Իհարկե Հայաստանում այդ պոտենցիալը բազմազան չէ շատ եւ շատ մեծ հնարավորություններ չունենք, բայց եղածը պետք է կարողանանք լավագույն ձևով օգտագործել։ Հայաստանում հատկապես հիդրո պոտենցիալը, քամու պոտենցիալը, արևային էներգիայի պոտենցիալը, որ որոշակի հնարավորություններ են ստեղծում վերականգնող էներգետիկայի զարգացմանը։ Սա հնարավորություն է տալիս մտածելու, որ առաջիկայում մենք կարող ենք մեր հզորությունները ավելի մեծացնել։ Նախարարության քաղաքականությունը առաջին հերթին ապահովելու այնպիսի սակագին, որը մեր ազգաբնակչության համար, մեր տնտեսության համար ընդունելի կլինի, եւ երկրորդը նաեւ ապահովելու էներգետիկ ոլորտի զարգացումը Հայաստանում։ Կարորի այս միջոցառումների նպատակն էր խթանել Հայաստանում վերականգնվող էներգետիկայի ոլորտի զարգացմանը, ներգրավելով գիտնականների, ներդրողների, խորհրդատուների, նաև վերականգնվող էներգետիկայի սարքավորումներ արտադրողների և ներմուծողների, ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից։ Միջոցառումների շաբաթը ընդգրկում էր ելույթներ, կլոր սեղաններ, ուսուցողական և տեղեկատվական սեմինարներ, ցուցահանդես և այցելություն տեղանք։ Այս ամենը նոր կապերի հաստատման հնարավորություն ընձեռեց մասնակիցներին, ինչպես նաև օգնեց ծանոթանալ վերականգնվող էներգետիկայի արդի տեխնոլոգիական և գիտական նվաճումներին, ֆինանսական շուկայի ներգրավման հնարավորություններին։ Միջոցառման առաջին օրը կայացած երկու պլենար նիստերի շրջանակներում քննարկվեցին Հայաստանում էներգետիկայի արդի պատկերը և զարգացման հեռանկարները։ Ոլորտի առաջատար մասնագետները հանդես եկան տարաբնույթ ելույթներով, ընդգծելով, որ Հայաստանը չունենալով սեփական վառելիքային ռեսուրսներ, պարտադրված է առավելագույնս արդյունավետ տնօրինելու առկա էներգետիկ միջոցները։ Հարկավոր է պետական աջակցությամբ դյուրացնել ներդրումները էներգախնայողության և վերականգնվող էներգետիկայի ոլորտներում, նպաստել մեր երկրում այս բնագավառի զարգացմանը, ընդլայնել մաքուր, արդյունավետ, ապահով ու մատչելի ջերմուսման տեխնոլոգիաների կիրառումը Հայաստանում։ Միջոցառումների երկրորդ օրը կայացան մի շարք զուգահեռ քննարկումներ վերականգնվող էներգետիկայի տեխնոլոգիական հետազոտությունները և մշակումները Հայաստանում, առևտրայնացված վերականգնվող էներգետիկան և այլ թեմաներով։ Մասնակիցները լիարժեք տեղեկատվություն ստացան Հայաստանում այլետրանքային էներգետիկայի, հիդրո, հողմա, արեգակնային, երկրաջերմային և կենսազանգվածային էներգիայի աղբյուրների ներուժին, ինչպես նաև ծանոթացան օրենսդրական և իրավական դաշտին։ Համաշխարհային առաջավոր փորձին ու նվաճումներին քաջատեղյակ մասնագետները հավաստեցին, որ Հայաստանի կայուն տնտեսական զարգացումը ապահովելու համար պետք է ավելացնել էներգիայի օգտագործման արդյունավետությունը սպառման բոլոր ոլորտներում և զարգացնել այլընտրանքային էներգետիկայի աղբյուրները։ Առաջին քայլը Հայաստանի էներգախնայողությունն է, որովհետև եթե ուշադրություն ունենք, մենք Չինաստանի պես ձանր վիճակի մեջ ենք էներգախնայողության պատճառով։ Նախատարձը լուծվելու է և անգևերջն է, որ վերականգնվող էներգիայի օգտագործումը և ընդհանրապես արևը, որտեղ ամենաշատն է, արևի օգտագործումը մեր համալսարանը, որպես օրինակ, որպես տեսնեք, թե ոչ չափ կարելի է արդատրել Հայաստանի մեջ, օրինակ առաջ շարժակը, որ արևուն հետևում է երկու առանցքի վրա, համազասպյանը շատ լավ կարող է արդատրել Աբովյանում, ուրեմն այդ մենք կարող ենք ոս արդատրել, պետք է շուգան որոշենք Հայաստանի, ես խորին, որ մինչև 20% Հայաստան գրնա օգտագործել։ Էներգետիկայի այլընտրանքային աղբյուրների զարգացման ուղղված առկա հիդրոներուժի արդյունավետ օգտագործման բարձրացումը, գիտական, ճարտարագիտական ու տեխնիկական հետազոտությունների անցկացումը այն խնդիրներից է, որ հրատապ լուծում է պահանջում։ Այս ամենից զատ Հայաստանը վերականգնվող էներգիայի զգալի պաշարներ ունի, ընդ որում դրանք միայն ջրային կամ հողմային պաշարները չեն, խոսքը նաև արևային էներգիայի, երկրաջերմային պաշարների ուժի,
հանածոպինդ վառելիքների որոշակի պահոստի ու կենսազանգվածի օգտագործման մասին է։ Միջոցառումների շաբաթվա երկրորդ օրը նշանավորվեց մասնակից փորձագետների, ներդրողների, հետազոտողների, գիտնականների եւ արտադրողների այցով Աբովյան քաղաքում գտնվող արևային խոհանոց, որտեղ հյուրերը համտեսեցին Հայաստանի ջերմ արևով պատրաստված ուտեստները, միաժամանակ ծանոթանալով ու քննարկելով արևային էներգիայի բարձր արդյունավետությունը։ Ողջ աշխարհում վերականգնվող էներգետիկայի ճյուղերից ամենաշահեկանը համարվում է էներգիայի այս տեսակը։ Մեր երկրում մեծ է արևային էներգիայի ներուժը, որի գործածումը առավելապես ջերմային էներգիա ստանալու նպատակներով կարող է զգալիորեն նվազեցնել ներկրվող էներգակիրների քանակը։ Աննախադեպ կարող է համարվել Սևանի ավազանի արևափայլը արևային էներգետիկան, ապագայի բիզնեսը, որի խելամիտ կիրառումը կապահովի մեր երկրի էներգետիկ գալիքը, կտրուկ բարձրացնելով Հայաստանի աշխարհաքաղաքական դերը հզոր տերությունների կողքին։ Մասնակցեցի գրեթե բոլոր նիստերին, այս ժողովի եւ նույնպես ցուցահանդեսը ինձ համար պարզապես շատ հետաքրքիր է։ Իհարկե ծանոթ եմ Հայաստանի էներգետիկ համակարգին, բայց ավելի մասնակիորեն ավելի մանրամասն նաեւ տեղեկացա նույն ժողովում եւ դրանից ավելի կարեւորը շատ ուրախալի երևույթ էր, որ Հայաստանի կողմից այսպես քաղաքականություն ընդհանուր զարգանում է վերականգնվող էներգետիկայի եւ էներգախնայողության վերաբերյալ, որը ինձ թվում է ինչ որ երկար տարիներ գուցե մի քիչ ասենք մոռացված բնակավար էր։ Միջոցառումների շաբաթն ամփոփվեց պլենար նիստերով, որտեղ առավել խորությամբ արձարծվեցին ոլորտի ֆինանսավորման հնարավորությունները, տեխնիկական աջակցությունը։ Քննարկումներից երկուսը կրթական տեղեկատվական բնույթի էին, նախատեսված ներդրողների, մասնագետների, լրագրողների, ուսանողների եւ պետական պաշտոնյաների համար։ Վերականգնվող էներգետիկայի շաբաթը հյուրընկալել էր Հայաստանում առաջին անգամ անցկացվող գիտության փառատոնի մասնակիցներին, որը կրում էր կանաչ էկոնոմիկա խորագիրը։ Նմանատիպ քննարկումները վերականգնող էներգետիկայի եւ էներգախնայմանը վերաբերող շատ կարեւորում են ամբողջ աշխարհում, որովհետեւ էներգետիկ պաշարները ըստ հաշվարկների շատ քիչ ժամանակ է, որ կբավարարեն, մոտավորապես 25-ից 30 տարի։ Այսպիսի համաժողովները ցույց են տալիս, որ գոյություն ունեն նորմաներ, որոնք կարելի է կատարել անվերապահորեն, ոնց որ ամբողջ աշխարհում են արվում։ Նման համաժողովները պետք է բերեն նրան, որ համապատասխան օրգանները այդ պահանջները իրականացնեն, դարձնեն իրականություն։ Եթե ընդհանուր առմամբ մարդկանց հասկացողության մեջ դա բավական հեշտ է մտնում, որտեղ մարդը գիտի, որ այսքան է ծախսում, վաղադրա կիսով չափ է ծախսելու, ունենալով համապատասխան ջերմային կոմֆորտ։ Հայաստանի վերականգնվող էներգետիկայի եւ էներգախնայողության հիմնադրամի Էքսպոմեդիա ցուցահանդեսների նախագծման կենտրոնի հետ համատեղ կազմակերպած վերականգնվող էներգետիկայի շաբաթից գոհ էին մոտ 400 մասնակից ընկերությունները, փաստելով կազմակերպված միջոցառումների բարձր մակարդակն ու խիստ արդյունավետությունը։ Հայաստանի վերականգնվող էներգետիկայի եւ էներգախնայողության հիմնադրամը հիմնադրվել է 2005 թվականին եւ իրականացնում է վարկային եւ դրամաշնորհային ծրագրեր՝ ուղղված վերականգնվող էներգետիկայի եւ էներգախնայողության ոլորտների զարգացմանը։ Հիմնադրամի հիմնական նպատակներն են դյուրացնել եւ զարգացնել ներդրումները Հայաստանի էներգախնայողության եւ վերականգնվող էներգետիկայի ոլորտներում։ Վերականգնվող էներգետիկայի շաբաթը մեր պատկերացմամբ մի վայր է, որտեղ պրոֆեսիոնալները կարող են իրար բացի ծանոթանալ, նաև ձեռք բերել իսկապես համախոհներ կամ կարող են բանավեճերի միջոցով գալ ընդհանուր ճշմարտությունների, գտնել այնպիսի տեղեկատվություն, որը հրապարակված չէ, վերհանել այնպիսի նոր գաղափարներ, որոնք դեռևս աշխարհում նույնիսկ կիրառված չեն։ Մենք ավանդական ենք այն դարձել առաջին անգամ կազմակերպելով 2008 թվականին եւ այս տարի 2010-ին, եւ նախատեսում ենք արդեն էլի մեկ տարի մեկ դա կգրկնվի։ Վերականգնող էներգետիկան մեր երկրի համար դա ուղղակի պարտադրանք է, հաշվի առնելով, որ մենք չունենք մեր սեփական վառելիքային էներգետիկ ռեսուրսները, եւ միայն այդ վերականգնող ռեսուրսներն են, որ մերն են եւ կարող են օգտագործել։ Դա ջրի էներգիան է, դա արևի էներգիան է, դա քամու էներգիան է, եւ հուսով ենք, որ այսպիսի միջոցառումները, ինչպես նաեւ մեր մնացած գործունեությունը հիմնադրամի, որով եւ անում ենք ծրագրերի ֆինանսավորում եւ տարբեր ուսումնասիրություններ ենք իրականացնում, այդ ամենը որոշակի ներդրում կունենան այս ոլորտի զարգացման։ Էքսպոմեդիա ցուցահանդեսների նախագծման կենտրոնը ոլորտում հայտնի իր աշխատանքային երկարատև գործունեությամբ եւ գրանցած բազմաթիվ հաջողություններով, ցանկացած նախաձեռնության մեջ լինելով առաջինը ու երբեք չխուսափելով նորամուծություններից, Էքսպոմեդիա ցուցահանդեսների նախագծման կենտրոնը հաստատ ուն առաջ է ընթանում, ստեղծելով հրաշալի պայմաններ, որտեղ գործնական մթնոլորտում հանդիպում են արտադրողն ու սպառողը եւ կնքում երկկողմանի փոխշահավետ պայմանագրեր։
Իրավամբ Expo Media ցուցահանդեսների նախագծման կենտրոնը ճանաչվել է որպես խոշորագույն Expo ցուցահանդեսների կազմակերպիչ։ Ցուցահանդեսների կազմակերպման բնագավառում հարազատ մնալով իր ворթեգրած գործելա ոչին, արդեն մի քանի տարի անընդմեջ ընկերությունը հաջողությամբ իրագործում է նաև բազմաթիվ այլ նախագծեր ու ծրագրեր, տարաբնույթ կոնֆերանսներ ու գիտաժողովներ։ Վերականգնվող էներգետիկայի շաբաթ 2010-ը համալրում է Expo Media ցուցահանդեսների նախագծման կենտրոնի հարուստ կենսագրության էջերը, փաստելով, որ համառ ու տոկուն աշխատանքը տալիս է իր արդյունքը։ Հարկ է սատարել նմանատիպ ձեռնարկների իրագործմանը, քանզի սա կարևոր խթան է զարգտալու ոչ միայն էներգախնայողությանն ու ներքին ռեսուրսների զարգացմանը, այլ նաև բարձրացնելու մեր երկրի դերը ոլորտի համաշխարհային առաջընթացում ունենալով կայուն ասելիք։